Պարոն Բաղդասարյան, քանի որ լսելի չէր ներսում, ինչ էր կատարվում, ինչ միջնորդություն հնչեց, ինչի մասին էր խոսքը։ Միջնորդություն ճիշտ ասած չի հնչել, դատարանը արձանագրեց, որ նախորդ դատական նիստը հետաձգելու պատճառը շարունակում է արկա լինել, մասնավորապես դատարանի համար պարզ չէ Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորգյանի կարգավիճակը, քանի որ նրանք Հայաստան Դաշինքի ցուցակում են եղել և ազգային ժողովի պատգամավոր հավանաբար կարող են դառնալ, դատարանին մտահոգում էր նրանց անձեռնմխելիության հարցը, մասնավորապես դատարանի հայտարարությունից պարզ էր, որ դատարանը գտնում է, որ նրանք ձեռք են բերում անձեռնմխելիություն և նրանց նկատմամբ քրեական հետապնդումը շարունակելու, իր բարերով ասեմ, նրանց քրեական հետապնդման ենթարկելու համար պետք է անձեռնմխելիություն հաղթահարվի։ Բայց սահմանադրության կարգավորումները այլ ձևակերպում ունեն, մասնավորապես պատգամավորի անձեռնմխելիությունը սահմանող նորմը ունի հետևյալ բովանդակությունը. ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում չի կարող հարուցվել առանց ազգային ժողովի համաձայնության և ազգային ժողովի պատգամավորը չի կարող ազատությունից զրկվել առանց ազգային ժողովի համաձայնության։ Սա նշանակում է, որ երկու իրավիճակում անձեռնմխելիության հարցը կարող է քննարկվել։ Մեկը քրեական հետապնդում հարուցելու, մյուսը ազատությունից զրկելու պարագայում։ Մենք ազատությունից զրկելու հարցը սպահին բնականաբար չենք քննարկում, որովհետև խափանման միջոցները ազատությունից զրկելու հետ կապված չեն, իսկ մնացած հարցերը արդեն հետագայի վարույթի ավարտի հարցեր են։ Ինչ վերաբերում է քրեական հետապնդման ենթարկելուն կամ դա շարունակելուն, ապա սահմանադրության նորմերի տարածի ձևակերպումից երևում է, որ խոսքը բացառապես քրեական հետապնդում հարուցելու մասին է, իսկ քրեական հետապնդում հարուցելը քրեական դատավարության օրենսգրքի 6-րդ հոդվածի համաձայն անձին որպես մեղադրյալ ներգրավելն է, նրա նկատմամբ մինչև այդ խափանման միջոց ընտրելը կամ նրան ձերբակալելը։ Քրեական հետապնդում հարուցելու փուլը վաղուց ավարտված է, դա նախնական քննության փուլում է եղել և կարող է նախնական քննության փուլում լինել, դատական վարույթում արդեն հարուցված և ընթացքի մեջ քրեական հետապնդումների մասին կարող է խոսք ունենալ։ Մենք կարծում ենք, որ ոչ անձեռնմխելիության խնդիր չի առաջանում։ Դատավորներին բացատրեցիք, ինչ արձագանք։ Մենք առարկեցինք դատարանի հայտարարության կապակցությամբ, դրանից հետո արձագանք չեղավ, դատարանը հայտարարեց ընդմիջում, ու մինչ այդ բնականաբար նաև դատարանին հարց ենք առաջադրել պարզաբանումներ ստանալու համար, թե վերլուծությունը ինչից է բխում, դրա հետ կապված էլ բովանդակային ամենայն դեպս որևէ նորմի վկայակոչմամբ վերլուծություն չի եղել։ Պարոն Բաղդասարյան, այսինքն դատավորը ինքն է այս հնարավորությունը տալիս պաշտպանական կողմին, ինչ անել, միջնորդություն ներկայացնել, եւ այսինքն դատավորը ձեր նշած անձեռնմխելիության մասին տեղյակ չէ մանրամասն։ Իմ տպավորությամբ սահմանադրության նորմի այլ կերպ մեկնաբանության արդյունք էր դատարանի հայտարարությունը, տեղյակ լինել չլինելու մասին մեկնաբանություն բնականաբար չեմ կարող տալ։ Հնարավորություն է տվել մյուս կողմին այդ ընտրական գործընթացի վերաբերյալ որոշակի փաստաթղթեր ներկայացնել, կներկայացնենք, կծանոթանանք, մենք նաև դրանց վերաբերյալ։ Մենք ունենք դատավորը որոշի, որ պետք է գնա ճանապարհով, այսինքն մենք սպասվում են նորից գործընթաց, որ պետք է դատախազությունը մտնի ազգային ժողով, անձեռնմխելիությունից զրկելու միջնորդություն ներկայացնի, հա, ճիշտ եմ հասկանում։ Համենայն դեպս երևի թե դատարանի կարծիքով, բայց մինչև դրա մասին խոսելը, կարծում եմ, որ եթե դատարանը պահպանի իր դիրքորոշումը, կմեկնաբանի նաև այդ դիրքորոշումը, պատճառաբանությունները կներկայացնի և մեխանիզմն էլ կհուշի, թե դա ինչ եղանակով է իրականացվում կամ ինչ հիմքերով, որովհետև միայն այդպիսի դիրքորոշմամբ չէ, հնարավոր չէ այդ միջնորդությունը ներկայացնել, միջնորդության հիմքում պետք է իրավակարգավորումներ դրվեն, ոնց այդ իրավակարգավորումը պարշի, կրկնում եմ, այնտեղ խոսվում է բացառապես քրեական հետապնդում հարուցելու մասին, դա տեղի ունեցել նախնական քննության փուլում։ Պարոն Բաղդասարյան, այսինքն ճիշտ եմ հասկանում, որ Աննա Դանիբեկյանը կարծում է, որ քանի որ Ռոբերտ Քոչարյանը կոնկրետ եւ Արմեն Գևորգյանը այս պահին համարվում են ընտրված պատգամավորներ այս պահի դրությամբ, հետեւաբար անձեռնմխելիության հարց է բարձրանում, բացի պաշտպանական կողմից դատավորը եւս այդպես է կարծում, քանի որ լսելի չէ։ Ճիշտ ասած, պաշտպանական կողմը այդպիսի դիրքորոշում չի հայտնել, ես համենայն դեպս չեմ լսել։ Հարցը բարձրացրեց դատավորը, բայց չեմ լսել նաև, որ դատավորը համարի նրանց ընտրված պատգամավոր, դատավորն արձանագրեց, որ այդպիսի հարց կարող է առաջանալ նրանց կողմից մանդատներ ստանալու պարագայում։ Մենք կարծում ենք, մանդատները վերցնելու են, թե ոչ։ Դե կարծում եմ, դա իմ մեկնաբանելու հարցը չի, հիմա կտեսնենք հարցի բարձրացումը, եթե անգամ չեն հստակեցրել վերցնելու են մանդատները։ Բնականաբար ոչ, եւ առհասարակ
Նույնիսկ եթե հետո վերցնելու են եւ հետո կարող է առաջանալ անձեռնմխելիության հարց, երբ որ կառաջանա, եթե առաջանալու լինի, այդ հարցը կքննարկենք։ Հետաձգել դատական նիստը, որ ինչ որ մի օր կարող է առաջանալ անձեռնմխելիություն կամ չի կարող, ճիշտ չի, բայց առաջ ընկնելով եմ ասում, անձեռնմխելիության հարց չի առաջանում, որովհետեւ այնտեղ խոսվում է քրեական հետապնդում հարուցելու մասին։ Դա նույնիսկ շարունակի պնդել իր քիչ առաջ արված հայտարարությունը, հնարավոր ինքնաբացարձակ ներկայացնեք դատավորին։ Հարցին չեմ պատասխանի հիմա։ Պարոն Բաղդասարյան, էլի այս թեմայի շրջանակում կհստակեցնեք վերաքնի ձեր վերաքնիչ բողոքը կոնկրետ, որ մի քանի օր առաջ եղավ, կոնկրետ վերաքնիչում ինչն եք վիճարկում ու ինչ եք պահանջում դատարանից։ Մենք վերաքնիչ դատարանում 3 մեծ փաստարկ ունենք, դրանցից մեկը նա է, որ դատական նիստը տեղի է ունեցել օրենքով սահմանված կարգի խախտմամբ, անվաստանյալների բացակայությամբ այն դեպքում, երբ որ նրանց ներկայությունը պարտադիր է, երկրորդը, որ դատական ակտը կայացվել է այդուհանդերձ քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված սխալ հիմքով, պետք է քրեական հետապնդումը ոչ թե պետք է, այլ եթե պետք մի օր դադարեցվեր մեր ասած խնդիրները լուծվելուց հետո կամ չլուծվելուց հետո առհասարակ սահմանադրական դատարանի կողմից նորմը հակասահմանադրական ճանաչվելուց հետո, մեր կարծիքով չի կարող հանցադեպի բացակայության մասին խոսք լինել։ Սա երկրորդ մեծ փաստարկն է, եւ երրորդ մեծ փաստարկը նա է, ինչը կապված էր վերաքնիչ դատարանում իմ կողմից ներկայացված միջնորդության հետ։ Քրեական դատավարության օրենսգրքի այն նորմերը, որոնք կիրառել է Արաջին Աթյանի դատարանը քրեական հետապնդումը դադարեցնելու եւ քրեական գործի վարույթի մասը կարճելու որոշում կայացնելիս, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը հակասում են։ Մենք այդ հարցը ճիշտ եք նկատել, միգուցե դա որոշակի շփոթ է նաև առաջացնում, վերաքնիչ դատարանում բարձրացնում ենք 2 եղանակով, թեև վերաքնիչ դատարանում պաշտպաններից մեկը, չեմ հիշում ով, փորձեց դա ներկայացնել որպես ուղղակի հնարք, բայց դա հնարք չի։ Վերաքնիչ դատարանում բարձրացրել ենք դատական ակտի անօրինականության հարց, բայց դատական ակտը գնահատելույս եւ մեր բողոքը մերժելիս կամ բավարարելիս վերաքնիչ դատարանը պետք է կիրառի նույն նորմերը, որոնց համանադրության համապատասխանության հետ կապված մենք խնդիր ենք տեսնում, քանի որ ինքը պետք է դրանք կիրառի, առաջին հերթին հենց իր առջև ենք միջնորդության բարձրացրել համանադրական դատարան դիմելու հարց, մնացածը արդեն բողոքում կպնդենք, որովհետև Արաջին Աթյանի դատարանը համանադրությանը հակասող նորմերի կիրառմամբ է քրեական հետապնդումը դադարեցրել։ Ճիշտ չի ասել, չուներ իրավունք, որովհետև օրենքի ձևակերպումները այդպիսին են, եթե մի կողմ դնի յուրաքանչյուր դատավոր իր կողմից կիրառման ենթական նորմի սահմանադրության հակասության հետ կապված կասկածները, ցանկացած նորմ կարող է կիրառել, եւ որևէ մեկը չի կարող ասել ունի թե չունի, ունի այնքանով, որքանով որ գրած է, բայց մենք ոչ թե ասել ենք նաեւ Արաջին Աթյանի դատարանում, որ չունես այդպիսի իրավունք, հենց փաստել ենք, որ օրենքի կարգավորումները պարտադրում են կայացնել այդպիսի որոշում, բայց այդ պարտադրանքը հակասում է սահմանադրությանը, ավելի կոնկրետ 75-րդ հոդվածին, որը հստակ արձանագրում է, որ իրավունքներ սահմանելիս օրենքները պետք է հստակ կառուցակարգեր ամրագրեն։ Հիմա տուժողների համար սահմանված են իրավունքներ, դրանց կառուցակարգերը չկան, կան հանցանք կատարած անձինք, նրանց արարքները համապատասխանում են նորմի, որը սահմանադրությանը հակասող ճանաչվելուց հետո է դարձել համապատասխան նրանց արարքներին, եւ այդ կարգավորումները թույլ չեն տալիս որակում տալ այդ նորմերով։ Բայց դուք դրական համարում եք, պարոն Բաղդասարյան, որ այս դատական հատյանների անցնելուց հետո, քննությունից հետո, թե դու սահմանադրական դատարանում գործի քննությունը վերաբացվի։ Դուք ինչքան գնահատական դրան տալիս եմ, ինքը սկսում է դիտվել որպես դատարանի նկատմամբ ոչ կոռեկտ գնահատական կամ ճնշում։ Ես իմ հույսերի կամ հավանականությունների մասին չեմ ուզում խոսել, թեև կարող եմ խոսել առնվազն գլխավոր դատախազի կողմից ներկայացված դիմումը չընդունելուց հետո սահմանադրական դատարանի կողմից, շատ բան կարող եմ խոսել, բայց չեմ խոսում։ Պարոն Բաղդասարյան, նկատի ունեի, հիմա դուք արդեն վերաքննիչում եք հարցը բարձրացնում, եւս մեկ ատյան գոյություն ունի, այս ատյաններով անցնելը ո՞նց կարա նպաստի գործի վերաբացելու հանգամանքին։ Եթե բեկանվի դատական ակտը, մենք Արաջին Աթյանի դատարանում նորից քննարկելու ենք այդ հարցերը։ Այսինքն նոր մեղադրանք կառաջադրեք։ Եթե սահմանադրական դատարան դիմելու եւ սահմանադրական դատարանի կողմից որոշում կայացնելու հարցերը լուծվեն, մեխանիզմները ստեղծվեն, ձևավորվեն, լինեն այնպիսի մեկնաբանություններ,
սահմանադրության նորմերի հիման վրա, որ այդ մեխանիզմները գործեն, միանշանակ այո։ Իսկ եթե ՍԴ-ի մասով ոչինչ չլինի, վերաքնիչը ինչ հիմքով կարող է բեկանել ձեր բողոքը եւ հետ ուղարկել առաջնացան։ Մենք այդ հարցերը փոխկապակցված ենք բարձրացրել, իսկ այդպիսի կանխատեսումներ չեմ ուզում անել։ Պարտադիր պետք է դիմվի նաեւ սահմանադրական դատարանի կողմից։ Այո, որովհետև իրավակարգավորումների խնդիրը սահմանադրական դատարանում կարող է բացառապես քննարկվել։ Պարոն Բաղդասարյան, մի հարց էլի չեմ հնչեցնում։ Դա մինչև սահմանադրական դատարանի այդ հայտնի որոշումը մեղադրող կողմը չէր կարող դատարանին միջնորդել այլ հոդվածով եւս մեղադրել։ Ոչ։ Ոչ, որովհետև այս հարցին այնքան շատ եմ մանդրադարձել։ Հարցը դատաքննության փուլը չի, կան ընդհանուր եւ հատուկ նորմեր։ Հատուկ նորմը կլանում է ընդհանուր նորմը։ Եթե կա հատուկ նորմ, դու չես կարող արարքը որակել ընդհանուր նորմով։ Ընդհանուր նորմով կարող ես որակել միայն այն դեպքում, երբ որ հատուկ նորմը չկա, որովհետև հատուկ նորմը սահմանում է ավելի մասնավոր դեպք ընդհանուր նորմի համեմատությամբ։ Իսկ քանի որ կարծիքներ հնչում են, թե կանխատեսելի է այս իրավիճակը, օրինակ Սիդա Սաֆարյանը ասում է, իսկ զբանը պետք է նման։ Ես էլ կարող եմ դատական նիստերից միշտ բացակայել ու ինչ որ բաներ ասել։ Պարոն Բաղդասարյան, բայց եթե հնարավորություն ստացվի վերաբորակավորման, այս դեպքում մենք վաղաղության ժամկետի խնդիր ունենք արդեն, ըստ էության գործը փակված է լինելու կրկին։ Վաղաղության ժամկետները չեն ենթադրում գործը փակված լինել, վաղաղության ժամկետներն անցած լինելու դեպքում վարույթը կարճվում է, եթե անձինք համաձայնեն դրա հետ, եթե կհամաձայնեն այդպիսի վերաբորակման դեպքում, կհամաձայնեն վաղեմության ժամկետներ կիրառելու հետ։ Ըստ էության նկատի ունեմ այն, որ պարոն Բաղդասարյան, կրկին դատաքննության փուլը չի ունենալու, կրկին փաստերը չեն բացահայտվելու, ապացույցները չեն ուսումնասիրվելու։ Եթե առարկեն վաղեմության ժամկետներ կիրառելու դեմ, այդ ամեն ինչը տեղի ունենալու է։ Եթե չառարկեն, ապա գուցե եւ դատարանի կողմից ճանաչվեն մեղավոր, բայց վաղեմության ժամկետով։ Մեղավոր ճանաչվել, որպես այդպեսին չի կոչվում, բայց ոչ արդարացնող հիմքով քրական հետապնդումը դադարեցնելու նշանակում։ Շնորհակալություն։